Ես փնտրում եմ լավ արտիստների, ովքեր նաև երգել գիտեն։ Փնտրում եմ էմոցիոնալ, արտիստիկ, սիրված հանդիսատեսի կողմից մարդ։ Ինքս գիտեմ, թե ես ինչից ինչ կարող եմ դարձնել։ Կընտրեմ մի քիչ քիչ տաղանդողին, բայց ում հետ որ ես կարող եմ ինքի շահանը շեշտել աշխատանքի շնորհիվ։ Չոր սաթուրի մենամարդ։ Առաջին անգամ հայկական X-Factor-ի խմբերի ղեկավարներին ընտրել է հերուստադիտողը։ Չոր ժուրի անդամ, չոր խումբ, չոր սաթուրի մենամարդ։ Ժյուրիի անդամներն են որոշելու, թե ով կնստի 4 սաթուրին։ Ժամանակն է կայացնել որոշումը։ Քո քարյակում է, թե ոչ։ Այո։ Իմ քարյակում ես չեմ տեսնում ձեզ։ Չնայած անգամ աթոռին նստել ամենևին չի նշանակում լինել քարյակում։ Տասնյակի ելույթի ընթացքում ժյուրին կորոշի ում նստեցնել և ում փոխարինել։ Ով է զիջելու իր աթոռը։ Չեմ կարծել կյանքիս մեջ, որ երբևիցե նման իրավիճակում կհայտնվեմ։ Քարյակը վերջնական չէ, քանի դեռ տասնյակը չի երկել։ Դուք երկուս ստել իմ քարյակում։ Միայն աթոռին արժանացածները կկարողանան շարունակել պայքարը և ներկայանալ գալահամերգին։ Չէ, իմ այն մեջ տպավորված է, երբ որ դուք կարդացիք իմ համար եւ իմ առնասնում, իմ համար այդ իրոք երջանկություն էր։ Դրամատիկ։ Ահա որ շփոթված եմ, այնքան շփոթված եմ, որ ինքս չեմ հասկանում, ինչ եմ անում։ Էմոցիոնալ։ Լրված։ Հիմա Էրիկը շատ շփոթված է եւ մտածում է, որ սխալ որոշում է կայացրել։ Մեկ մասնակցի հետ կապված։ Սա 4 սաթուրի մենամարտն է։ Ով է լքում նախագիծը։ Երազում եմ ավարտվի այս համերգը։ Շուշանի Կարեփշացյան և 22-ից բարձր խումբ։ Գիրակի ժամը 20:10-ին շնթի եթերում։